Կինոկենտրոնի բազայի վրա է ստեղծվել։ Եվ հիմարած ավելորդ չի արդեն կինոկենտրոնը դեպքում, ավելորդ մի կառույց չի։ Կինոկենտրոնի բազայի վրա է ստեղծվել։ Չենք հասկանում, միգուցե գոյություն չեն, չենք հասկանում։ Այսօր գոյություն ունի կինոկենտրոն, վաղը չի լինելու կինոկենտրոն։ Չի լինելու, վերջ։ Փոխարենը, բազայի վրա, փոխարենը, լինելու է նոր կառույց, հասկացա՞ք։ Գևոր Գևորքյանը այդ այդտեղի ղեկավար դիրքերում էլի։ Այդ ի՞նչ է լինելու։ Ոչ, չի լինելու Գևոր Գևորքյանը։ Ես ձեզ ներկայացրեցի, տնօրենը լինելու է ֆինանսիստ և տնտեսագետ։ Ռոտացիոն համակարգով հրավիրվում են տնօրենների խորհուրդ, որոնք այսօր ղեկավարում են Հայաստանում աշխատող կինո արտադրությամբ զբաղվող ընկերությունների ղեկավարները, որոնք ռոտացիոն համակարգով ղեկավարելու են այս կառույցը, բայց ֆինանսիստ տնօրենը հետևելու է կառույցի ճշգրիտ ճշմարիտ աշխատանքին։ Սա ներերեցություն, սա ընդհանրապես մտածածին մոդել է այս պահին, որը դեռ վերջնական չէ։ Ես ընդհանրապես կիսվում եմ ձեզ այդ մոդելներից մեկով։ Կան նմանատիպ 3-4 մոդելներ։ Դրա համար ես ձեզ խնդրեցի, ներկայացրեցի եւ ասացի, որ հաջորդ տարվա սկզբին այս թեմայով մենք առանձին զրույց կունենանք։ Այսինքն ճշգրտում է, այսինքն չի լինելու կինոկենտրոն, այլ լեռնաշնորհ։ Չէ անում նախորդ։ Ինչ որ բարձ չէ։ Գոհար ջան, սիրելիս, լուծարվում է կինոկենտրոնը, վերակազմավորվում է, միրոպե, լուծարվում է, մեկ, վերակազմավորվում է, երկու, անվանափոխվում է, երեք, հա, և նմանատիպ 7 կետ կարող եմ թվարկել, մենք ստեղծում ենք նոր կառույց կինոկենտրոնի բազայի վրա, հասկացանք իրա։ Քանի որ դուք որպես ստեղծել նոր կառույց, պարոն Ամիրյան, գալեմ տածել, որ դուք ստանձնեցիք նախարարի պաշտոնը, դժգոհ եք մնացել կինոկենտրոնի աշխատանքներից։ Ոչ, երբեք։ Հարցը դժգոհությունների մեջ չէ։ Անարդյունավետ է երևում։ Հարցը ոչ այն անարդյունավետության մեջ է։ Յուրաքանչյուր գործիքին, յուրաքանչյուր կառույցին պետք է նայել եւ գնահատական տալ իր ժամանակի մեջ։ Իր ժամանակի մեջ կինոկենտրոնը կարևորագույն դերակատարություն է ունեցել մեր մշակույթում, կինոարտադրության մեջ, եւ թույլ տվեք, որպեսզի ես իմ գնահատականը իսկապես բարձրացնեմ բոլոր առումներով, ոչ միայն կինոկենտրոնը, ամեն ինչին ընդհանրապես, կներեք բարեկամաբար եմ ասում, խորուր, դիտարկեք իր ժամանակի մեջ, եւ եթե այսպես դիտարկելու լինենք, կինոկենտրոնը կարևորագույն դերակատարություն է ունեցել կինոարտադրության մեջ, եկել են նոր ժամանակներ, պետք է նորովի նայել ամեն բանին, եւ մենք փորձում ենք փոխել, ստեղծելով նոր մեխանիզմներ, անշուշտ գնահատելով նաև անցած ճանապարհը։ Երկրորդ հարցը՝ հայ ֆիլմի ճակատագիրը։ Առավոտ հրապարակ մեկ հայ ֆիլմի ճակատագիր։ Բոլորիս արծի դեռ նույնն է, հայ ֆիլմի ճակատագիրը, բայց պարոն Ամիրյան, մտահոգություն կա հանդիսյան մեջ, որ մեր քաղաքական ներդրումների անվանդակ այնուամենայնիվ գործընթացը գնում է դեպի ինչ որ մեկին մասնավորեցնելու։ Ես միտի խնդրեմ, որ եք մասին հենց խոսեք, հայ ֆիլմը մասնավորեցվելու է, տվելու ինչ որ մեկին։ Հայ ֆիլմը այսօր մասնավորեցման ծրագրի մեջ է, որովհետև գտնում է գույքի կառավարման վարչությունում և պետք է հայտնվի այդ ցանկերում։ Մենք մշակում ենք ծրագիր, մասնավորապես ներդրումային ծրագիր հաշվելու համար, թե ինչ կարժենա գոնե սրահների, նկարահանման սրահների մասնաշենքը նորոգելը, չեմ կարող հիմա բարձրաձայնել թվեր, որովհետև դեռ աշխատանքը ընթացքի մեջ է, թեպետ ունեմ արդեն որոշակի արդյունքներ, եւ եթե մենք կարողանանք հասկանալ, որ սեփական ներդրումներով կամ մեր գործընկեր կազմակերպությունների ներդրումներով կարող ենք վերականգնել հայ ֆիլմը եւ այնտեղ ինտեգրել բոլոր կինոարտադրությամբ զբաղվող բոլոր ընկերություններին, այդ թվում նաեւ պետական կառույցներին, եւ ստեղծենք կինոմիջավայր կինոստուդիան փրկելու համար, մենք վստահ եղեք անպայման կգնանք այդ քայլին, բայց պետք է առաջին հերթին հաշվել, ռեալ գնահատել ուժերը, նոր քայլը անել։